Դեկտեմբերի 5-ին Կեսգիշերից 40 րոպե անց Ոստիկանության Վաղարշապատի բաժնում հաղորդում ստացված օպերատիվ կառավարման կենտրոնից 102 զանգահարած 33-ամյա Յերիտասարդը հայտնել էր, որ իր Nissan տաքսու մեջ անծանոթ ուղևորը իրեն դանակահարել է, հապշտակել հերը խոսուփող, ինքն էլ գտնվում է մեծամորի Հիվանդանոցի մոտակայքում։ Մինչ օպերատիվ խումբը տեղ կհասներ Վաղարշապատի բաժնում ստացված նաև Հիվանդանոցի աղորդումը Արմավիդի մարզի Արշալույս մեծամոր հատվածից մեծամորի Շտապ օգնության։ Իրավապահներին երիտասարդը հայտնեց, թե անահիտանձը Արմավիրի մարզի ովտա մեջ յյուղի շուկայի մոտ կանգնեցրել է իր ավտոմեքենան արշալույս կյուղ գնալու նպատակով։ Սակայն ճանապարհին դանակով սպառնացել եւ հարվածել է իրեն՝ պահանջել եւ վերցրել 8000 դրամ բջջային հեռախոս ու դիմել փախստի։ եւ այնու ամենայնիվ երիտասարդի պատմածի մեջ կասկածելի կետեր կային։ Ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ ողջված, որ երիտասարդն ինքն է իրեն հասցրել մանրնական վնասվածք։ Իս Իսկ շադրությունը Իրանի շեղելու նպատակով նանախապես հետը վերցրել էր դանակ եւ ձևացնելով թե իբր ընթարկվել է ավազակային հարձակման ողնասել էր իրեն։ Իդեպ հանցագործյան գործիկ դանակը հայտնաբերվել է Արշարույսյուղի դաշտում։ Պարզվել է նաեւ որ բջային հեռախոսն երիտասարդ անձամ գრავադրել է Կոտայքի մարզի Զովունի գյուղում գտնվող մի ինկերությունում։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վարշապատի քնչական բաժին հանգամանքները պարզվում են։ Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծառայողությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության Քրեական Դատาวարության Օրենսգրքով սահմանված կարգով Դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռը։